Արզնի Նորգեղի Լուսակերտ 10 կիլոմետրանոց ճանապարհահատվածը հիմնանորոգվում է սառը վերամշակման տեխնոլոգիայով։ Հին ասֆալտը մոտ 20 սանտիմետր խորությամբ փորում մանրացնում են, միանգամից խառնում են ցեմենտ ու ջուր, հետո արդեն ևս 10 սանտիմետր կտեղադրեն խոշոր ու մանրահատիկ ասֆալտ։ Երկու սլոյ ասֆալտ բետոն են տեղադրում, ստանալով ամուր հիմ։ Այսօր չգիտես, ասենք հոսայինի առաջացած մեջ ինչ կա, ոնց վերամշակես, որ հետագայում նույնիսկ փոսայն չառաջանա։ Իսկ սա միասեր հիմք է ստացվում մեր մոտ։ Իսկ քանդված հատվածներ այստեղ որքան ուզեք, տարիներ շարունակ չնորոգված ճամփան նույնիսկ ամենահմուտ վարորդներին է անակնկալի բերում։ Նոր տեխնոլոգիայով նորոգման համար ճիշտ է, ավելի շատ ռեսուրս ժամանակ են ծախսում, բայց փոխարենը ունենում են ավելի երկարակյաց ճանապարհ։ Գարանտիան, որ ասեմ, ռիսկ եմ անում եւ ասեմ 10 տարի։ Այս տարի էլ կառավարությունը ծրագրում է հանրապետությունում մոտ 500 կիլոմետր ճանապարհ նորոգել, հիմնանորոգել։ Հաշվարկների մեջ սուբվենցիոն ծրագրերը ներառված չեն։ Պետական բյուջեից հատկացվել է մոտ 46 միլիարդ դրամ, ավելի քան 1 միլիարդ էլ տրանսպորտային օբյեկտների համար է։ 500 կիլոմետրից նախնական նախատեսել ենք շուրջ 200 կիլոմետրը միջին նորոգման աշխատանքներ իրականացնենք եւ 300 կիլոմետր հիմնանորոգման աշխատանքներ։ Այս տարի ծրագրած աշխատանքներ կան հյուսիս հարավի վրա, M6-ը բացի Օձունի խաչմերուկից կասֆալտապատեն, կավարտեն կենսական նշանակության ճանապարհների ծրագիրը։ Անցած տարվանից մեծ ծավալի աշխատանքներ ենք սկսել իրականացնել Սյունիքի մարզում, ու այս տարի 46 միլիարդից զգալի մասը հատկացվել է հենց Սյունիքի մարզում, իսկ մնացած մարզերին գրեթե համաչափությամբ բաժանված է գումարը։ Արդեն այս տարվանից հստակեցնում են մյուսի անելիքները, որ ժամանակ չկորցնեն ու գործը վաղ գարնանից սկսեն, ավարտել ամբողջացրել են մոտ 400 կիլոմետր երկարությամբ 50 ճանապարհատվածի կառուցման նախագծման նախահաշվային փաստաթղթերը։ Մրցույթները կհայտարարվեն մինչև տարեվերջ, 2023-ին կսկսեն շինաշխատանքները Դիլիջանի ու Պուշկինի թունելներում։